Տապուշի հետ տեղ էինք գնացել, իբր ինձ հյուրասիրում էր ենել, պանդոկում ոնց որ թե իրաց տան աշխատակցումը աղջիկներ երկում։ Ուզում եմ գնաս ու ալա երեխեքին բերես մեր տուն։ Բոլորին հատա, երեքին էլ բերեմ։ Երկու փոքրերի։ Դու ինձ չես ճանաչում, թե իբր չտեսար։ Ինձ հիմա պիտի հետս թափսվեմ, երբ կերին գալիս է։ Քննիչ ասես, որ Դանիս անմեղ սունակ է ու այսօր դատավորին ներկայացնելու են, որ Դանիս տանեն հարկադիր բուժման։ Շարունակելու ես ելքել։ Հա, ամեն ինչ կարողանամ իրականացնել իմ ու Վահագի երազանքը։ Քանի կար վկա է, հիմա էլ դառա մարտասպանոց։ Հա, ես շփոթվել եմ։ Պիտի խնդրեմ Սայդին մի ասա, որ ես եմ զանգել։ Մենակ ասա ինքը ձեր տանն է, թե չէ։ Կանջատ։ Չէ, Սայդը մեր տուն չի եկես, հետո ջան։ Բարև ձեզ։ Բարև Սոֆիա։ Ո՞տեն ուրկես։ Սայդն ասել, որ մարդ պետի մարդիկ են իրանց էտի ենթարկել ու զգուշացրել, որ բերանը փակի տեսացնել մոռանա։ Մեզ պետք չի ես առատիրը։ Մամին չի իմ աշխատանքը դուրս թափեցիր։ Պանդոկում երգելը դա հաջողություն չի։ Նռան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։